Այդ բողոքող գեներալների դղյակները որտեղից ու իրենք որպես գեներալ չեն կարող դա ունենալ։ Լևոն Շիրինյանի կոշտ հարցադրումները։ Նոյան Թապանի հյուրն է քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, փաստացի Օնիկ Գասպարյանը գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատվեց օրենքի ուժով։ Նրա փոխարեն գործող իշխանությունները առաջարկել են նշանակել Արտակ Դավթյանին։ Այսօր քիչ առաջ պարզ դարձավ, որ նախագահը չի ստորագրել եւ առարկություններով հետ է ուղարկել։ Ձեր կարծիքով ինչ է կատարվում այս շտաբի շուրջ, իրավիճակը հանգուցալուծվում է, թե դեռ շարունակվում է։ Եթե չնեղանակ, ճշգրտում անեմ, վարչապետը, որը պարլամենտական հանրապետության մեջ, այդ թվում նաև ՀՀ-ում իշխանության քաղաքական կենտրոնն է, դա տերմին է, ով որ չգիտի, ասեմ, նա չի առաջարկում, նա նշանակում է, նախագահին մնում է հաստատել եւ վերջացնել հարցը, իսկ ինքը նախագահը ակնհայտորեն այս օրերին ցույց տվեց պատերազմից հետո, այս ընթացքում ուրեմն այդ անցյալի ուժերի հետ էլ համառորեն փորձում է ինչ-որ վիճակ փրկել, թե ինչ վիճակ է փրկելու, ես դա չգիտեմ։ Թե թյուրագրգռություններ են, թե օտարքամիներ կան, սրանք երկուսն էլ հնարավոր են, բայց ակնհայտ է մի բան. ինքը դրսի ուժերի հետ միասին կայունությունը խախտում է, անկայունը պահում է, ստեղ նայեցեք պատերազմից առաջ եւ հետո, պատերազմից հետո ակնհայտ կայունը անկայունությունն է։ Մնացածը բստրում են պատճառներ, մեկ ուրեմն բանակի հարց է մեջտեղ գալիս, հիշեք, մեկ ինչ որ հարց է առաջ գալիս, մեկ սահմանադրական հարցը։ Սա դարձել է Հրայր Թովմասյան երկրորդ։ Կրկնեմ, անկայունությունը Հայաստանի գործող ուժերի գլխավոր գործելաձևն է, դրա համար կայուն ձևով պահում են անկայունությունը եւ նախագահը միացած է այդ ուժերի հետ։ Անընդհատ բան է հորինում։ Ես իրեն հարց եմ տալիս, իբրև թե Անգլիայում եք ապրել, Անգլիայի պարլամենտարիզմին ծանոթ եք, Անգլիայի պարլամենտը այսպիսի թագուհի կպահեր։ Մենք չենք հրաժարվում Հադրութի շրջանից, Արայիկ Հարությունյան։ Արցախի նախագահական նստավայրում հյուր ընկալվել են տեղահանված բնակավայրերի բնակիչները, այս մասին տեղեկացնում է Արցախի հանրային հեռուստաընկերությունը։ Մենք չենք հրաժարվում Հադրութի շրջանից, մեր պայքարը խաղաղ բանակցային եղանակով շարունակվելու է, որ ետ բերենք մեր կործրածը գոնե ԼՂԻՄ-ի տարածքները, ասել է Հարությունյանը։ Նախագահական չեն գնա, բայց Փաշինյան-Ծառուկյան հանդիպումը կկայանա։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանն այսօր ասուլիս է տվել մի քանի լրատվամիջոցների։ Ծառուկյանն անդրադարձել է ներքաղաքական լարված իրավիճակին, վերջին իրադարձություններին, խոսել է նախագահի հրավերի եւ Նիկոլ Փաշինյանի հետ հավանական հանդիպման մասին։ Նա կրկնել է, որ լուծումը վարչապետի հրաժարականն է եւ արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալը։ Իր մոտ ոչ մի բան չի փոխվել, ինքը ինչ ասել է, պնդում է։ Հրապարակ Կետայամի հարցին ինչպես է վերաբերվում նախագահ Արմեն Սարգսյանի առաջարկին, որ ընդդիմադիր ուժերն ու Նիկոլ Փաշինյանը հանդիպեն նախագահականում եւ գտնեն լուծումներ ստեղծված իրավիճակից, Ծառուկյանն ասել է, որ իր տեսակետը նույնն է, ինչ երեք հայտարարել է Հայրենիքի փրկության շարժման անդամ Իշխան Սաղաթելյանը։ Հանդիպմանը կհամաձայնեն, եթե այն անցկացվի իրենց օրակարգով ազգային ժողովի նիստերի դահլիճում եւ ուղիղ հեռարձակմամբ, քանզի իրենք հանրությունից թաքցնելու բան չունեն, իսկ ուղիղ եթերի իմաստն այն է, որ չասեն գնում թաքուն բանակցում են։ Նախագահը հրավերն ուղարկել է մեզ, բայց տվյալ հրավերի մեջ ծրագրային պարզաբանում, թե ինչի մասին պետք է խոսենք, չկա, եթե հարցադրումները կդնի, կետերը կդնի ծրագիրը, որ այս հարցն է, կհանդիպենք, կքննարկենք, կասենք, հենց այնպես քննարկելու խոսելու համար ես հարկ չեմ համարում, ասել է Ծառուկյանը։ Ինչ վերաբերում է իր եւ Նիկոլ Փաշինյանի առանձին հանդիպմանը, թե լինելու է ի վերջո երկկողմ հանդիպում, Ծառուկյանն ասել է. Իհարկե լինելու է, քանի որ Հայրենիքի փրկության շարժման մեր գործընկերների հետ հանդիպել ենք, այդ թեման ասել ենք, որոշողը ես եմ, ես ասել եմ հանդիպելու եմ, ինձ թվում է շուտով հանդիպումը կլինի եւ բոլորդ էլ տեղյակ կլինեք, ոչ թե պատերի տակ խոսակցություններով, թե հանդիպել են էս ՆՆ-ն արել։ Այս վիճակից դուրս գալու համար անհրաժեշտ է քայլ կատարել, վարկյան շուտ հանգուցալուծել, որ այս խնդիրները կարգավորենք, իսկ օրակարգը հանդիպման նույնն է, իմ տեսակետները չեն փոխվել, վարչապետը պետք է հրաժարական տա եւ պետք է շուտապույտ տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, մնացածը կհանդիպենք Փաշինյանի հետ, ինքն էլ իր տեսակետը կասի, ասել է Ծառուկյանը։ Ուրեմն կխնդրեմ ձեր ուշադրությանը, այսօր լույս տեսա իրավունքը, հրապարակեց մի հարցազրույց Թուրքի Մայլու Միքայելի հետ, ահավասիկ, ծանոթ է ձեզ այս դեմքը, այս տխրահարճակ, հետևյալ վերնագրով: Հայրենիք են կորցնում, բայց հայրենիքի կորացի գիտակցությունը, ուրեմն, հիմա ամբողջական կկարդամ, որ ձեզ համար հստակ դառնա. Չունենք, դրանից ավելի վտանգավոր և սարսափելի բան չկա, ահավասիկ,
Շիրակա թեմի, իսկ ես կասեմ Գարեգին Բեյ ուղակի գործակատարը, որովհետև արդեն դա թեմ չի, այլ Դուքյանն է, Գարեգինի Դուքյանն է, քանի որ այս մարդը շաունակական, տեսնում եք, շաունակական այս հանցագործը, ընտրեմ այս էլ հոտվածը, որը ի մեջում կարող եք գտնել եւ կարդալ։ Եվ որտեղից են այդ տողերը, իր խոսքերից են անշուշտ։ Փաճացեն։ Այս հանցագործը շաունակական կերպով շարունակում է պնդել իր ասածը, գործել ուղակի իշխանության դեմ, Փաշինյանի դեմ։ Հիմա ես ձեզ կբացեմ շատ-շատ փաստեր, որոնց ոչ թե դա Ռումբեն որպես, անշուշտ Ռումբեն հանդիսանում ձեր համար պետք է դառնա շատ ուշագրավ փաստեր, այլ ձեր մազերն են բիզ-բիզ կանգնելու, ինչ որ ես հիմա ասելու եմ ձեզ։ Եվ սա բոլոր իրականություն է։ Ուրեմն շատ կարևոր է համարում այստեղ նաև անդրադառնալ մի գրառումի, ինձ ուղարկվեց մի սարկավակի կողմից, նույնիսկ ես այդ սարկավակի անունը չգիտեմ, որտեղ նա չներկայացավ իր անունով, իր կնոջ էջից, ինչպես որ ԵՎԿ-ից նա գրեց, այ խնդրեմ ռամմեցեք, ես հրապարակեցի, տեսա քանա, ես ձեզ գրում եմ իմ կնոջս Facebook-յան էջից, ուրեմն այն եկեղեցին, որը երևի հաճախում է իր կինը կամ ինքը, ես չգիտեմ, որտեղ ինձ գրեց, որ ինքը 22 տարի ծառայել է եկեղեցում, քահանան արգելում է Նիկոլայականների, տեսեք ինչ որակումներ են տալիս, ժողովրդին պիտակավորում են, Նիկոլայականներ եք, ես չգիտեի ինչն ասած, մուտքը եկեղեցի, ասեմ նաև 21 տարի, ես դրիպեցի 21 տարի ծառայել եմ եկեղեցում որպես սարկավակ, այժմ կարող եմ ասել, եկեղեցին կարծես դարձել էր մասնաճյուղ Գարեգինի սեփականություն եւ բիզնես, բիզնեսի մասնաճյուղ եւ ուրեմն Գարեգինի սեփականություն, ավասիկ սա է, սա է իր գրածը, որ փաստ է, շատ փոքրիկ արձանագրում է, բայց արտացոլումն է երևույթների, որոնք համատարած բնույթ են կրում։ Դուք հասկանում եք, ներքաշված է ամբողջովին եկեղեցին հրամանով, Գարեգին Բես Սահակի հրամանով քաղաքականության մեջ, բայց նրանք միշտ են ներքաշված եղել, ուղղակի ինչպես են ներքաշված եղել, սատարել են եւ ստորակարգ ծառայությունները մատուցել են գողական աշխարհին, ավազակներին, այդ իշխանավորներին, որոնք ապելի են եղել մեր ազգի, մեր ժողովրդի համար, եւ 20 տարի մեր ժողովուրդը փախնում էր իրենց երեսից, թողնում էր Հայաստան։ Ուրեմն այս իսկ պատճառով ես նաեւ շատ կարևոր զուգահեռ պետք է տանեմ ձեզ, ձեզ ներկայացնեմ մի խոսակցությունը, որը տեղի է ունեցել նախքան այս գործընթացը, Վազգեն Մանուկյանը իր համախոհներով այդ 17-ով, հա, երբ որ նրանք հավաքվել են, նա ասել է ժողովրդի մի ստվար զանգված անասուն են։ Լսեք, ինչ է ասել Վազգեն Մանուկյանը։ Նրանց ասում է պետք է խափենք, պետք է անընդհատ մի բան ասենք, իրանք ամեն ինչին հավատալու են, նա մանավանդ երբ որ կերակրվում են այնտեղ, եւ ինքը լեզվիս հայթակում ունեցավ, երբ որ բոմշ ասեց, դա նշանակում է այդ բոմշ ասվածի մեջ կոդ կա դրված, նրանք են ձեզ սարքել բոմշ, այսինքն նրանք ստեղծել են այդ իրավիճակը երկրում, որ թշվառականներ կան, ծայրահեղ աղքատներ կան, մեր նորմալ Հայաստանի քաղաքացիներն են, նրանք ազնիվ մարդիկ են, հա, բայց ստիպված են այսօր այս պաստորեն կացության մեջ հայտնվել, որ ծայրահեղ աղքատության մեջ կամ այդ պայմանների մեջ ընտանիքներ կան, միայնակ ծերեր կան եւ այլն եւ այլն, բայց այս բոլորը ստեղծված եղել հատուկ, դա ծրագիր էր, որպեսզի ստրկություն բերեն ձեզ, շղթաներ բերեն, որտեղ աղքատությունը ստրկատիրության կարևոր գրավականն է, որը ինչին է բերում հլոհունազանդ հասարակություն, հա, ստորակարգ ծառայություններ մատուցող ինչ-որ մի ստվար զանգված, որ դեպքում է դա լինում, երբ որ ծայրահեղ աղքատ է, անելանելի սոցիալական վիճակները կարող են հանգեցնել ցանկացած
Արատավոր երևույթի